Ես այս օրելի աղոթում եմ, տես, աղոթքներիս մեջ կրկին դու ես, դու, թո աստված օրհնի քեզ ու պահպանի, թե կուզ ուրիշի գրկում լինես դու, շուրթերիս վրա դեռ համն է համբույրիդ, ձեռքերիս ափը քո ափով է լցված, աչքերիս առաջ աչքերդ են փայլում, ասա, ո՞նց ապրեմ կարոտով արփած, երբ միասին ենք, աշխարհն է լռում, ու դանդաղ է սկսում սիրտս բաբախել, դե ասա հիմա, երբ կողքիս չես դու, էսխել ար սրտիս, ես ո՞նց լռեցնեմ, թող բաժանումը մեր շատ կարճ տևի, թող իմ սիրտը քեզ երկար չսպասի, թող որ քո սիրով արփեմ, խենթանամ, աշխարը աչքիս մի հեքիաթ դառնա, արի իմ երազ, իմ խենթ երազանք, արի որ հոգուս բալասան դառնաս, արի որ նորից ժպտամ լիաթոք, ու երջանկության գաղտնիքը բանամ։